Ամենացածր վստահությունը վայելող ինստիտուտը դատական իշխանությունն է Հայաստանի Հանրապետությունում։ Նույնիսկ կուսակցությունների ինստիտուտից ցածր է դատական իշխանության հեղինակությունը եւ հայաստանցիների ընդամենը 66%-ն է, այսինքն 15 հայաստանցուց մեկն է, որ ամբողջությամբ վստահում է դատական համակարգին։ Ըստ էության հայաստանցիների 35%-ը ընդհանրապես չեն վստահում դատական համակարգին եւ վստահողներ, չվստահողներ հարաբերակցությամբ դատական համակարգը ամենավատ տեղում է ինստիտուտների շրջանում։ Սա շատ տխուր արձանագրում է, որովհետեւ ժողովրդավարական երկրներում, խորքային ժողովրդավարություն ունեցող երկրներում դատական համակարգը ավանդաբար ամենաբարձր վստահություն վայելող ճյուղերից մեկն է։ Հիմա ըստերության այստեղ խոսվեց դատարանների նկատմամբ ընդհանրապես վստահության մասին։ Ես չեմ հիշում մի պահ, երբ որ մեր հանրապետությունում որևէ իշխանության օրոք դատարանները իսկապես չդիտարկվեին որպես խավության նպաստ։ Երբ որ հասարակություն ինչ-որ մի բան այնպես չէ, մեղավորեն դատարանները։ Միգուցե դա բարձր գնահատական է իսկապես տրված դատարաններին, որ նրանք կարող են, այո, ակնկալիքներն են շատ եւ դրանով իսկ բարձր գնահատական է տրվում հնչեցում դատարանների հաստին։ Բայց եկեք չմոռանանք, որ երբ որ մենք ասում ենք 6.5% վստահություն, երևի պետք է ելնենք նաև այն թվից, թե որ տոկոսն է ընդհանրապես առնչվում դատարանների հետ։ Եվ արդյոք հարցվածները այդ դատարանի հետ առնչություն, երբևէ առնչություն ունեցած անձանց շրջանակից են։ Ես ցավոք այդ հարցմանը ծանոթ չեմ, բայց իհարկե ասելս չի նշանակում, որ ես պետք է ասեմ, որ այո, դատարանները բարձր վստահություն են վայելում։ Ոչ, ամենևին դա այդպես չի, բայց դրանում ուրեմն ոչ միայն պատճառները մենք պետք է փնտրենք, թե ինչու այդ վստահությունից դատարանները չեն օգտվում։ Նախ մեկը ասեցի՝ պակաս հրապարակայնությունը եւ գործունեության ոչ թափանցիկությունը։ Երևի այս առումով իսկապես ինչ-որ բան պետք է արվի։ Երկրորդ պատճառը՝ դա այսպես ասած քաղաքական իշխանությունների վերաբերմունքն է դատարանին։ Իսկ ուր չէ, որ ես ասեցի խավության նոխաս։